Հենց հիմա ձեզ ներկայացնում ենք շատ հետաքրքիր տեսահոլովակ, շատ կարևոր ու երկու հայ ժողովրդի կողմից շատ սիրված աստղերի կատարմամբ. Սիրուշո և Հարութ Փամբուկչյան, հենց հիմա մեր եթերում, որից անմիջապես հետո տաղավար կգա Հարութ Փամբուկչյանը և կշարունակենք մեր օրվա ընթացքը արդեն նրա հետ զրույցով մայիսի 20-ին կայանալիք «Իմ կյանքը մենահամերգի մասին»։ Հեռու չգնաք.
Որքան էլ փոխվեն սերունդները, որքան էլ տարբերվեն մարդիկ եւ որքան էլ մենք հայերս աշխարհի տարբեր մշակույթներին ակնածանքով նայենք մոռանալով մեզ, այնուամենայնիվ կան բաներ, կան մարդիկ ու կան երկեր, որոնք մեր կյանքում մնում են անմոռանալի, որոնք անկախ սերունդներից ու անկախ տարիների փոշուց միշտ մնում են փայլում, միշտ մնում են մեր սրտում ու բոլոր սերունդների համար միշտ մնում են սիրելու, սիրահարվելու եւ անմոռանալի հիշողությունների ամենահավատարի ուղեկից։ Այո, իսկապես կան երկեր, կան ստեղծագործություններ, որոնք հավերժ կարող են ապրել եւ սերնդե սերունդ փոխանցվել ու այդ երկերի ներքո եւ սիրահարվել եւ բաժանվել եւ սիրել միմյանց եւ այսպես մեր տաղավարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երկիչ Հարութ Փամփուկչյանը, բարև ձեզ։ Բարև։ Մեզ համար, ինձ համար մեծ պատիվ է իհարկե իմ գործընկերոջ համար արդեն առիթ ու պատիվ եղել է ձեզ հետ նստելու եւ զրույց ունենալու, բայց ցավոք սրտի ես համար տարբերվող օր է ու հատուկ շնորհակալություն այս հանդիպման համար եւ շնորհակալություն ձեզ նաեւ որ Հայաստանում եք այս օրերին ու փորձում եք հանդիսատեսի հետ նախքան համերգը նաեւ զրույցների միջոցով կիսվել, պատմել եւ խոսել։ Մայիսի 20-ին մենահամերգն է իմ կյանքը, երկար սպասված իսկապես, որովհետեւ դա տեղի է ունենում 7 տարի ընդմիջումից հետո։ Այո։ Ինչ տպավորություններով եք եւ այս 7 տարվա ընթացքում ինչ պատրաստություններ եք արդեն տեսել մենահամերգի համար։ Գիտեք ինչ, այս վերջին տարիներին ես շատ եմ լինում, ես վերջին անգամ եղել եմ 2012-ին եւ ահագին ժամանակ գալիս գնում եմ իհարկե մասնավոր հրավերներով, կարծում եմ որ ժամանակ արդեն հասունացել էր որ այս համերգը պիտի լիներ եւ որոշվեց եթե պիտի գայանա ամսի 20-ին միշտ կարելի է գալիս Հայաստան Երևան Սայմ քաղաքն է իմ ծննդավայրը վերջապես այստեղ եմ ծնվել մեծացել մարդացել այսինքն ինչ որ հիմա ես ունեմ որ կարողանում եմ փոխանցել իմ ժողովրդին ստացել եմ այստեղից հայրենիքից եւ շատ ուրախ եմ որ այստեղ եմ Երբ ձեր երգերը սիրում են, լսում են եւ նաեւ երգում են զուգահեռ մեծահասակներ, այսինքն ավակ սերնդի ներկայացուցիչները, դա հասկանալի է նաեւ ձեզ համար, բայց այ երբ երիտասարդ սերունդն եք տեսնում, որ երգում է, սիրում է, պահանջում է նաեւ, վստահ եմ, որ զգացողությունները ձեզ մոտ բոլորովին այլ են։ Գիտեք ինչ, երջանիկ լինելու գաղափարը տեղակայանում, եթե արվեստագետ ես, եթե ու երբ որ տեսնում ես մոր գրկում, այսինքն 2 տարեկան, 3 տարեկան երեխան շշմած երբ որ տեսնում ես փողոցում նկարվելուց անտանոպես լինում ես դեր, նայում ես ու մտածես բուժմատիկը տնից ցուցադրելից 100 մասում 3 տարեկան երեխան գիտեք ինչ մի անգամից ես սկսում եմ աշխատել ուղղիդ որ տարիների առած գործ իզուրի շանսել ուրեմն եթե այդ երեխան ճանաչում մոր գրգից տեսնելով ուրեմն դրա ծնողները երևի ծնողները տարիների ընթացքին հավատացեք մի գիշերում կատարված հրաչի դա սա տարիների սերը դեպի ժողովուրդ հետ դեպի հայ երկը ու դեպի աշխատանք որ եկի հասելա այն աստիճանի որ այն գրքի երեխան էլ այնքան են լսել այնքան են տեսել են իր ծնողները ու փողոցում ճանաչում են իրենց Սա նաև բեմական անկեղծության ու անկեղծ սիրելու կարողության արդյունք է, որովհետև դա շատ քչերին է տրված ու հետաքրքիր է, երկերը որքանով են արտացոլում իրական հոգեվիճակը, որքանով է երկերը ընտրելիս, բառերը ընտրելիս, խոսքերը ընտրելիս հոգեվիճակին մոտ ընտրում այդ ամենը, թե դրանք ուղղակի գեղեցիկ են ու պետք է սերը գովերգել այնուամենայնիվ։ Երբեմն գեղեցիկ երկեր տեղ չեն հասնում զարմանալիորեն, բայց գիտեք ինչ, երբ որ քո սիրած գործին արժանապատվությամբ ես մոտենում, սիրելով ես մոտենում, ես ասում եմ, չգիտեմ, դա փիլիսոփայություն ասեմ, ինչ ասեմ, իմ մոտ մի հոգեբանություն կա, երջանիկա այն մարդը, որ իր սիրած գործով վաստակում իր հանապազորիա հացը, հիմա ես այդ երջանիկներից մեկն եմ, եթե գործին սիրելով ես մոտենում,
սիրելով ես անմին շորան մեզ դա անպայման ժողովրդը զգում է իդ բայց ինչ վերաբերում է երկերի ընդդրությանը կարծեմ գործի ոչ թե միայն կեսը կեսից ավելին է մեր ժամանակ թե ինչ ես ընտրում երկելու համար երբեմն երկում են մարդիկ երկեր տեսմից որ երկը լավ ընդրված է լավ երկը հոգեբաներն ճիշտ մոտիկ բայց երևի ճիշտ ընդդրություն չի արել կատարում որ դա իր երկն է թե իր երկ չէ եւ բասորեն դրանից երկն է դժում եթե երկը եթե դժուես բասորեն արտիստները միևնույն նշանակ դժում ես կարծում եմ որ շատ կարևոր են դրանք իսկ իմ պարագային իմ փոքր տարիքից մի քիչ խելառ եմ եղել բայց չափից ավելի ռոմանտիկ շատ արագ սիրարվում էի, շատ արագ միանգամից հիասթափվում էի ու դրանք կարծում եմ դրանք այդ բոլոր սերերն ու բոլորը արտացոլվել են իմ երկերի մեջ։ Հիմա մենք բացառիկ հնարավորություն ունենք, մեր հեռուստատեսողներն էլ տեսնում են կադրում կիթառը, բացառիկ հնարավորություն ունենք մեկ կատարում լսելու այս պահին։ Նախքան գովազդային ընդմիջումը մեկ կատարում խնդրում եմ ձեր մեծ սիրով միջարեց ես սիրում եմ մեծ ժողովրդի առջ երկել, բայց ախելքս հետ մա երկու օկու երեք օկու փոցով համառան երկելու չէ։ Մենք սպասում ենք։ Մենք ինչ ենք լսելու։ Գիտեք իմ լավագույն սերզագործներից մեկի իմ լավարեգամ Ռուբեն Ախվերյանի երկերից մեկը պիտի երգի, որ իմ վերջին ձայնագրության մեջ կա, երգեմ լսեք ժողովուրդ ջան։ Մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, հազար երանի նրան ով ունի անհոգ ապրելու ժամանակ, 50-ից հետո մարդիկ դառնում են մի քիչ մտածկոտ, փորձում են ասես անցյալից մաքրել էջերը կեղտոտ, 50-ից հետո արագ անգամ պտտվում տարին, որ էլ չենք հասնում տարբերել չար ու բարին, 50-ից հետո սեղանը քեֆի կիսատ ենք թողնում, որոնց նախկինում մինչև առավը չէինք հեռանում, հեռանում մեր տարիները մեզնից, հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, ախ հազար երանի նրան ով ունի անհոգ ապրելու ժամանակ, 50-ից հետո փորձում ենք սակայն բացել չեն գտնում անաղջիկներին, որոնց նախկինում չէինք որոնում, անաշիկներին, որոնց համբույրից չէինք հագենում, 50-ից հետո դառնում են երգեր մեր երկածանքում, երանի նրանց, ովքեր 50-ից առաջ են ապրում, ուսերը մասին անվեճ երգեր են երգում ու երգում, մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, ախ հազար երանի նրան ունի անհոգ ապրելու ժամանակ, ախ 50-ից հետո ընկերները մեր հերթով հեռանում ու տեղերը նրանց արդեն մեկընդմիշտ թափուր են մնում, 50-ից հետո կյանքն է մեզանից թե մենք ենք օգնում, որ թվում է թե լաս աշխարից բան չենք հասկանում, 50-ից հետո կորցրած շատ շատ ոչինչ, դատարկ է թվում կյանքում են բան արդեն ամեն ինչ, մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, ախ հազար երանի նրան ով ունի անհոգ ապրելու ժամանակ, 50-ից հետո նույնիսկ հայելին մեզնից ամաչում ու ցույց է տալիս, որ ինքնան արդեն մեզ չի ճանաչում, 50-ից հետո դառնում ենք հանկարծ մի փաստի վկա, որ մեր ապրածը շտկելու էլ ժամանակ չկա,
Ժամանակ տանտես անկո ջուրի պես այցելում է քեզ Հասկացնում ասես, որ ինքդ քեզանից շուտով կազատվես, կազատվես Մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ Ախ հազար երանի նրան ով ունի անհոգ ապրելու ժամանակ ժամանակ հազար երանի նրան ով ունի անհոգ ապրելու ժամանակ Շնորհակալություն։ Դժվար է խոսքեր գտնել այս ամենից հետո, որովհետև Հարութ Փամբուկչյանի երգերը ոչ թե սովորական երգեր են, այլ զրույց է այդ ամենը հանդիսատեսի հետ, երգեր, որոնք դուք եք կատարում, որոնք ընտրում եք ու որոնք ներկայացնում եք հանդիսատեսին։ Հետաքրքիր է, շուտով կլրանա 67 տարեկանը ձեր և ներողություն եմ խնդրում այդ հարցի համար, բայց պիտի հարցնեմ այս երգերի մեջ ու այս ամփոփման մեջ Ինչն է, որի համար դուք ափսոսում եք այդ տարիների համար։ Ափսոսալու ոչինչ չունեմ, գիտեք ինչ է, ընդհակառակ, երբ որ կյանքդ բովանդակալից ես անցկացրել և կարողացել ես նպատակների հասնել այն առումով, ես ասում եմ, ես այն երազանքները, որ ունեցել եմ, կատարվել են դրանք, որի համար երախտապարտ եմ, իմ անցած կյանքին իմ ընկերներին, այս ժողովրդին, որի մի մասնիկ եմ ես, իմ սիրելի տիկնոջը, որ ես կորցրեցի, և միակ բանը, որ ցավ է պատճառում ինձ, այսինքն, որ իրենից հետո, որ ինքը շատ կուզեր տեսնել, այս վիճակ ինչ, որ ես նույն հիմա հայրենիքում այս ժողովրդի սերը, ես եղել եմ էստեղ, 89 թվից Հրազդան ստադիոնի համերներ, 100,000 ժողովուրդ, բայց ինքը կուզեի, ինքը տեսներ այս ամենը, ինչ-որ հիմա այդ սերը ինքը տեսներ, թե ժողովուրդը ինչպես է վարձատրում ինձ այդ իմ տարիների առած գործերը, միայն այդ է, ապրում եմ առանց իրեն, բայց մի օր մի հատ մարդ ինձանից ավելի տարիքոտ իհարկե, ասեց, որ ես տեսավ, որ ես դարդ կա, հոգ կա, տարապանք կա մեջ ես, ասեց, Հարութ ջան, միայն մի բան ասեմ կեզ իմացիր, կյանքը շարունակվում է, Եվ ասետ, որ իմացի, որ դու միան դու ինքը կեզ չես պատկանում, դու մի ժողորդ կա, կեզ սիրում ակ վնայատում ակեզ, դու նախ այդ ժողորդին ես պետք առաջին, ու ես զգացի ինչ ասում ինքը, և որ եսեցի ինչ կյանք որ ինձ պարգևել ամենացանց աստված, ապրել արժանապատիվ ձևի, ապրել իմ ժողովրդի համար, ապրել իմ սրծանց։ Ժողովրդական սերը ու ժողովրդին պատկանելը միշտ ձերն է եղել ու միշտ ձեր կողքին է եղել, ոչ ոք երբեք չի կարող այն խլել և ոչ մեկ երբեք չի կարող դա անտեսել։ Վերադառնում ենք սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնում, որ մայիսի 20-ին Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը 2 ժամ անընդմեջ, 2 ժամ շարունակ ընթանի հնչողությամբ սիրված ու հին երգեր նրա կատարմամբ եւ իհարկե Հարութ Փամբուկչյանն է մեր տաղավարում։ Եվս մեկ անգամ մենք առիթ կունենանք լսելու ձեր կատարումը։ Կատարումը դեռ կլսենք համերգից, քանի որ խոսեցինք այս պահին, ուզում եմ նաև մեր հեռուստատողներին ներկայացնենք, թե ինչ երգացանք են տրված, ինչ մոտեցում կա այս համերգին, որովհետև խորագիրը հետաքրքիր է, իմ կյանքը, արդյոք մարդիկ տեսնելու են այդ ամենը, բեմում թե ոչ։ Ասեմ, պատահական չի այդ վերնագիրը, որ դրված է համերգի վրա, գիտենք, որևէ մի արվեստագետ մի ժամանակ շրջան է գալիս, որ
սկսում է այսպես հաշվետ վճիան պես մի բան ինչ է արել իր յանքը ընթացքում եւ պահը գալիս է որ այդ ուզում ես արդայտվել ժողովրդի հետ միմից քո երկերի քո անցած կյանքի գործունեության մասին իհարկե my life երկը իմ կյանքը դա մեր Նարեկ Դուրյանի երաժշտությամբ գրված եւ մեր մեծանուն բանաստեղծ Համոսյանի տեքստով գրված երգը որ կարծես եւ ձայնագրեցի այս երգը եւ երգը սկսեց ավերներ գործել լավ իմաստով եմ ասում աշխարհով մեկ նամանավան ես շատ մեծ ընդունելություն գտավ եւ մարդիկ շատ չէին դիմում են այսպես որ դա ի՞նչ երգ է երգել կարծես իմ մասին է երգել իսկ եթե ամեն ոք երգի մեջ տեսնում է ինքը իրեն ինքը զգում է կարծես դեր իր մասին է գրված այդ երգը նշանակում է երգը հաջողված երգ է այդ երգը պիտի հնչի դառնա որ հաշվետվությամբ էս մի բան է այս ամերգ եւ եւ նույն ժամանակ նոր երգեր բայց ամեն պարագային այն երգերը երգերով որոնք ես մուտք եմ գործել ժողովրդի սիրտը այսպես ասած ոնց են ասում մուտք եմ գործել այդ ցիրված երգերը նոստալգի որ ասում են այդ երգերը անպայման պիտի լինեն առանց այդ երգերի չլինի եւ ժողովուրդ ջան կհանդիպենք ամերգին ամսի 20-ին եւ այդ կլսենք միասին կփորձեմ լավագույնս անել բայց մի բան պիտի մի բան եմ ուզում խնդրել ես իմ ժողովրդին որ ժողովուրդ ջան եթե ժամը 7-ին ենք պայմանավորել եկեք 7-ին լինենք որ ճիշտ ժամանակին սկսենք նստապարզին չթողել որ մենք մեր ասած խոսքի տերեր ենք ճիշտ ժամանակին ինչպես որ դուք եք եկել համերգից բավականին շուտ փորձերով եւ ամենայն պատրաստակամությամբ որպեսզի համերգը լինի բարձր մակարդակի վրա ես վստահ եմ որ ավակ սերնդի ներկայացուցիչները մեր ծնողները գալու են համերգին նաեւ վերապրելու իրենց երիտասարդությունը իրենց սիրային պատմությունները հիշելու նաեւ հերով ապրելու այդ հին ու սիրված երգերից կասեք որոնք են ամդրկված համերգային երգացում հիմա ես մի հատ երգ երգեմ որ ջան դու այդ երգը շատ ես ասեցի որ այդ երգը պիտի երգեմ երգը ձայնագրված է ժողովրդին 30 տարի առաջ այս առավոտը մեր հեռուստադիտողների համար իսկապես տարբերվող էր ու նաև հետաքրքիր մի քանի բառով ու նաև դեպի ամփոփում գնալով որովհետև սպասվում է մեզ գեղեցիկ երաժշտական կատարում Մենք արդեն իմացանք թե որ երկերն են ընտրված համերգային երգացանկում, թե ինչ են տեսնելու, ինչ է տեսնելու հանդիսատեսը, բայց առաջիկայում կան ուրիշ պլաններ, որոնց մասին կուզեիք խոսել համերգային ծրագրեր թեկուզ տարբեր երկրներում, ի՞նչն է որ հիմա անհանգստացնում է ձեզ։ Ինձ հիմա ոչ ոք չի անհանգստացնում, ու տղայից բացի, որ ուզում եմ ամուսնացեմ, բրծնեմ իրանից։ Քեմ կարող եմ հայտարարություն կարդալ բարձրացնել ես իրան ինձ միան հետ անաց ես իրան տղուս ասել եմ եթե այս տարի չամուսնացար ես եմ ամուսնանալ վերջացա եթե ես ամուսնացա դու իբրև ընդհանրապես ասես ո՞й պապի ինչ կասում ասի այո պետք է ամուսնանամ եւ եթե ես շարունակես հələ քո համար մի հատ ապերիկ եմ բերելու ես ինձ ուրի ոչ ոք չի անհանգստացնում բայց համերգներ շրջագայություններ ունենք Եվրոպայում հարավային Ամերիկայում Ավստրալիայում որոնց համար պատրաստվում ենք եւ ինչպես նաեւ հիմա շատ ձայնագրություններ չեն անում մարդիկ առանձին երգեր են ձայնագրում եւ նկարանումներով անով երբ նոր երգեր կա որը պետք է դուրս գան հետագային կտեսնեն մարդիկ հերթացությամբ բայց հիմա մի հատ երգ երգեմ ձեր համար եւ պատկերացեք որ այս երգը պետք է հնչի համերգին ամսի 20-ին երգերը հիմա շատ նախանձով են նայում մեզ երևի ու հետևում այս ընթացքին բայց իրոք հեռուստատողներ վայելելու առիթ դուք էլ ունենալու եք մայիսի 20-ին հիմա վայելենք սիրում եմ քեզ Սիրում եմ քեզ մռասել եմ սպասեցի ես քո ճամփին անցամ կյանքս երազները սանգավ գնաց սերս մնաց Սիրում եմ քեզ մռասել համբույրներով կոչերով ինձ այրեցի սիրում էի հոգուս վրա մերկ թողեցի սիրում եմ քեզ
Gına gına ուրիշի դու հավատա Gına էլ քեշեմ մորանա Ափսոս կյանքս հանգավ գնաց Սերս մնաց սիրում եմ քեզ Gına gına ուրիշի դու հավատա Gına էլ քեշեմ մորանա Ափսոս կյանքս անցավ գնաց Սերս մնաց սիրում եմ քեզ Հիշում եմ քեզ Ժամանակ համբուրներով վաճերով ինձ այեցի Սիրումի հոգուս վրա վեր թողեցի Հիշում եմ քեզ Ժամանակն ես Համբույներով, քաշերով ինձ այրեցի Սիրումի հոգուս վրա վեր թողեցի Սիրում եմ քեզ Gına gına ուրիշի դու հավատա Gına էլ քեզ չեմ մոռանա Ափսոս կյանքս անցավ գնա Սերս մնաց հիշում եմ քեզ Սպասում եմ քեզ Սիրում եմ շատ էմոցիոնալ ու շատ տեղին խոսքերը իսկապես արդեն բացակայում են ու դժվար է որևէ կարևոր բան գտնել այս ամենից հետո ասելու մնում է միայն եւս մեկ անգամ ու վերջում բոլորին հրավիրել մայիսի 20-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր սիրելի հեռուստադիտողներ շնորհակալություն նաեւ համերգի կազմակերպման համար Եղոյան Production-ին իսկապես գեղեցիկ երեկո է սպասվում բոլորին եւ անմոռանալի ակնթարթներ որոնք ձեր կյանքի ամբողջ ընթացքում ուղեկցել են ձեզ ես վստահ եմ Շատերը սիրահարվել են, շատերը բաժանվել են ձեր երկերի ներքո, որը ձեզ համար գուցե է վանականքան, բայց եղել է այդպես։ Եվ մի բան էլ ավելացնեմ, Վրուժյան, Վրուժյան, շատ շնորհակալ եմ այս առիթի համար և երկիր մեդիա ընկերությանը, որ առիթը տվեցիք նորից ինձ շփվելու իմ ժողովրդի հետ, ուրախ եմ, և Նորից ես երևի կսպասեմ, երբ որ ես այստեղ գամ, ինձ չեք մոռանա ոչ մի անգամ։ Երբեք։ Եվ նաև ուզում եմ այսպես բացահայտ ասել, որ չնայած հրավիրատոմսերը մեր ձեռքերում չեն, ես միշտ ակնկալում եմ էլի հրավիրատոմս։ Ինձ խոստացել են, մեզ խոստացել են, որ մենք ունենալու ենք հրավիրատոմս, այնպես որ ասվածը պետք է ունենանք թեկուզ և եթերից հետո։ Շնորհակալություն նաև այսօրվա ընթացքի համար, շնորհակալություն մեր հեռուստադիտողներին, ովքեր մեզ հետևում էին և իհարկե բոլոր նրանց, ովքեր մեր կողքին էին, վերջում թերևս ու ամենա ամփոփիչ հարցը, որը հնարավորություն է տալու այսպիսով հասկանալ մի կարևոր բան, այլ ակնկալիք, որը ունեք, տղայի ամուսնությունը մենք իմացանք կամ անհանգստացումը իմացանք, բայց ակնկալիք, որը ունեք այս պահին կյանքից կամ հանդիսատեսից կամ ձեր ճանապարհի ընթացքում, որն է, որով կամփոփեիք նաև մեր հանդիպումը։ Տղաս ամուսնանա, տղամարդիկ ընդհանրապես բան են ուզում, չէ՞ միշտ, տղա երեխա, չի ասում, տղաս ամուսնացի, մի հատ աղջիկ, աղջիկ երեխա, աղջիկ ունեցի, անունը դնեմ Ռուզան, ու ես այդ ժամ նոր կհանգստանա։ Բոլոր Ռուզաներին Երջանկություն ենք մաղթում, շնորհակալություն նաև մեր հեռուստադիտողներին, ովքեր հետևում էին մեզ, սա իսկապես գեղեցիկ հանդիպում էր եւ անմոռանալի։ Հենց հիմա մի քանի վայրկյան ընդմիջում մեր եթերում, որից հետո կրկին կվերադառնանք ու կշարունակենք բարևի ուղիղ ընթացքը հեռու չգնանք։